Օպերատիվ մարտավարական իրավիճակը ներկադրությամբ հարաբերական լարված է Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները փորձում են մի քանի ուղղություններում վարել իրենց սադրիչ հարկադրական գործողությունները, իսկ մեր զինված ուժերի ստորաբաժանումները նույնպես հակագործողություններ վարելով փորձում են Հայաստանի Հանրապետության տարածք ներթափանցած հակառակորդի ուժերը եւ միջոցները գտարել մեր տարածքից, սահմանից այն կողմ։ Իրավիճակը բոլոր լավ գիտեք, որ սկզբնական ժամանակահատվածում իրավիճակը լարված էր Սևլիջ Բերիշեմ ուղությամբ, դա Սիսիան Գորիս տարածաշրջանում, այսինքն քաղաք Գորիսից դեպի հյուսիս արևելք ուղությամբ տեղակայված մեր մարտական հենակետերի շրջանում։ Եվ գիշերվա ընթացքում նաև իրադրությունը լարվել է 8 նորաբակ ուղությունում Լեռ Դամիրտաղից, դա սահմանային եռանկյունաչափական կետ է, լեռը դեպի 8 նորաբակ ուղություններում։ Գիշերային իրավիճակը հատկապես իր լարվածության գագաթնակետին է հասել ժամը 5-ի դրությամբ, ինչու, որովհետև մենք դիտարկելով եւ գրանցելով, որ հակառակորդի ներթափանցած մխրճված ստորաբաժանումները, որոնք գտնվում էին մեր պետական սահմանից, մեր տարածքի խորքում 1.5-2.5 կիլոմետր խորությամբ, երկու ուղությամբ փորձում էին իրենց ուժերը միավորել եւ ստեղծել ավելի նպաստավոր իրադրություն իրենց համար, գնահատելով այդ իրավիճակը հրամանատարության կողմից որոշում է կայացվել տեղադրել մեկ նոր մարտական դիրք, որը իր թևահար դիրքով կարող էր կասեցնել հակառակորդի գործողությունները։ Նշված գործողության ընթացքում հակառակորդը իր օթային հետախույզության արդյունքներով հայտնաբերել է մեր գործողությունները եւ իր ստորաբաժանումներով շրջափակել մեր գործողություն իրականացնող խումբը, ու նրան հաջողվել է գերեվարել 6 զինծառայողի։ Կարող է ձեր մոտ միանգամից հարց առաջանալ. ինչու գերեվարել, ինչու մեր զինծառայողները զենք չեն կիրառել։ Այդ հարցին ես կարող եմ պատասխանել հետեւյալը, որ արդեն իսկ ձեզ 16-օր հայտնի է, որ նշված իրավիճակը ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձում է հարթել, կասեցնել առանց զենքի, առանց ուժի կիրառման։ Եվ գրանցվել են մի շարք միջադեպեր, երբ զինծառայողները, թե մեր զինված ուժերի եւ թե հակառակորդի կողմից ձեռնամարտի են բռնվել, ունենալով մեջքին առվիճակում իրենց հաստիկային զենքերը։ Եվ նույն իրավիճակը ստեղծվել է նաեւ այդ գործողության ընթացքում, մոտենալով մեր զինծառայողներին, 4 հոգի կատարում էին համապատասխան աշխատանքներ, հրամայել են զենք ուղղելով մեր զինծառայողների վրա հանձնվել, եւ մեր երկու զինծառայողը, որոնք գտնվում էին որոշակի հեռավորության վրա, բանակցային գործընթաց սկսելու պատրվակով մոտեցել են հակառակորդին, բայց փաստորեն հակառակորդը լինելով մենք դավադիր, որդեգրած լինելով իր մենք քաղաքականությունը, զինաթափել եւ գերեվարել են մեր 6 զինծառայողներին։ Ներկադրությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ, մենք ունենք կապ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Արցախում տեղակայված ռուսական զինվորական համակազմի խաղաղապահ ուժերի շտաբի հետ, մշտապես կապը պահպանում ենք իրենց հետ եւ բանակցային գործընթացը շարունակում է։ Հակառակորդը ներկայացրել է մի շարք պայմաններ յուրային եւ իրենց ուժերի յետքաշման պայմանով, իսկ մենք ներկայացրել ենք մեր պայմանը, որ մենք մեր առաջ քացած ստորաբաժանումները, որոնք արդեն ժամը 5-ից մինչև ժամը 10-ը լրիվ ծավալով զբաղեցրել են իրենց դիրքերը, յետ կքաշենք այն պայմանով, եթե իրենք վերադառնան մեր գերեվարված զինծառայողներին, այլ պայման մեր համար ընդունելի չէ։ Եվ
Գինված ուժերի ստորաբաժանումները նշված ուղղությունում զբաղեցրած դիրքերում պատրաստ են իրենց առջև դրված խնդիրները կատարելու։ Բոլոր դեպքերում ռազմական ղեկավարությունը, որպեսզի բարդ իրավիճակներ չստեղծի, փորձում է բանակցային ճանապարհով լուծել այդ հարցը, որը շատ ցավալի է մեզ բոլորիս համար։ Դա է իրավիճակը, որը ներկադրությամբ ես գնահատել եմ և ներկայացրեցի ձեզ։ Շնորհակալություն։ Դիտարկեք նաև միջադեպի շրջանը, այս շրջանը ուսադրված կարմիր գույնով և կապույտով շրջափակված, դա այն շրջանն է, որտեղ գերեվարել են մեր վեց զինծառայողների։ Այսինքն, ինչպես ես ներկայացրեցի, մեր խումբը թևահար փորձում է համապատասխան դիրք տեղադրել համապատասխան դիրք և կասեցնել հակառակորդի ծավալումը։ Այս ուղղությունները, նշված երկու ուղղություններն են, առաջին և երկրորդ, որտեղ հակառակորդին հաջողվել է մինչև 1.5 կիլոմետր և ավելի քան 2.5 կիլոմետր ուղղությամբ ներթափանցել մեր պաշտպանության խորքը, և մենք գնահատելով իրադրությունը եկել ենք այն եզրակացության, որ նրանք հետագայում կզարգացնեն թևահար իրենց գործողությունները ու կմիավորվեն, կզբաղեցնեն նպաստավոր բնագից։ Նշված իրավիճակում գնահատելով հրամանատարության որոշմամբ խումբը դուրս է եկել շրջան խնդիր կատարելու նպատակով ու գրանցվել է այդ միջադեպը։ Եթե դիտարկում եք ուրվագծի վրա ցույց է տրված տարածաշրջանը, համապատասխան կուտ, նորաբակ, ազատ բնակավայրերը, որոնք գտնվում են գործողությունների շրջանից, անմիջական շփման ներկադրությամբ գծից 5 և 6 կիլոմետր հեռավորությունների վրա, յուրային զորքերը, որոնք նշված են կարմիրով, կանգնեցրել են հակառակորդի գործողությունները և ստեղծված են համապատասխան պայմաններ։ Արդեն իսկ ներկադրությամբ, մինչև իմ այստեղ բարձրանալը, մեր ստորաբաժանումները նաև թևահար համապատասխան հենակետներ են տեղադրել և հակառակորդը եռակողմ, կարելի ասած, գտնվում է շրջափակման մեջ, ունի մեկ սնուցման ճանապարհ, որը գալիս է իրենց թիկունքից, այսինքն քարվաճառի շրջանից։ Դա ստեղծված իրավիճակն է, որը ես ներկայացրեցի ձեզ։ Ասեմ ձեզ, եթե դուք դա գնահատում եք սխալ, դա այդպես չի, դա սխալ չի, որովհետև լինում են գործողություններ, որոնք պլանավորվում են նաև առանց մարտավարական և կրակային աջակցության։ Այսինքն, եթե ինքը գործում է համազորային ստորաբաժանումներից կտրված վիճակում, տվյալ խումբը ինքը բաժանում է համապատասխան խմբերի, որը կոչվում է աջակցման խումբ, մարտական խնդրի կատարման խումբ և կառավարման խումբ, այսինքն հրամանատարությունը։ Եվ խումբը ուներ և իր աջակցման խումբը, և իր կառավարման խումբը, և իր խնդրի կատարման խումբը։ Նշված պայմաններում, եթե մեր խումբը, ես չեմ ուզում ներկայացնեմ քանակությունը, բոլոր նշվածները չեն գերեվարվել, այսինքն 6 ծառայող, եթե գերեվարվել են, դա չի նշանակում, որ խումբը բաղկացած էր 6 հոգուց։ Խումբը ավելի մեծ էր, սակայն գործողությունների անմիջական շրջանում գտնվում էին տվյալ 4 ծառայողը, որոնք անմիջական խնդիր էին կատարում, իսկ 2-ը կառավարման խմբի մեջ մտնող, իրենք մոտեցել էին արդեն բանակցություններ վարելու, այսինքն պատկերացնում էին, որ կլուծվեր նույն ճանապարհով, բայց հակառակորդը գործել է այլ կերպ, դավադրաբար, և մեր տարածքում պետական սահմանից 800 մետր խորության վրա շրջափակել և գերեվարել մեր 6 զինծառայողը։ Գերեվարել Առևանգելը դա զինվորական տերմինաբանության մեջ չի մտնում, ու երբեք ես նմանատիպ բառ երբեք ռազմական տերմինաբանության մեջ չեմ դիտարկել։ Պարոն Ասրյան, պարոն Ասրյան, տեղյակենք, որ ժամանակ եք տվել թշնամուն այսօր գերեվարված 6 զինծառայողներին հետ վերադարձնելու համար։ Ինչքան ժամանակ է տվել հայկական կողմը և եթե չվերադարձնեն, ինչ կոնկրետ քայլեր եք ձեռնարկելու։ Արդեն իսկ մեր նշված առաջին ժամկետը հատել է, մենք սկզբի ժամանակահատվածում տվել էինք 1 ժամ, 1 ժամը անցնելուց հետո անմիջապես մեր հետ կապի են դուրս եկել մեր ռուս գործընկերները, որոնք գտնվում են Ստեփանակերտում, և ներկայացրել, որ Բաքվում արդեն իսկ իրենց իմ համահունչ
գլխավոր վարչությունը իրենք անց են կացնում խորհրդակցություն եւ քննարկվում է մեր գերիների վերադարձման Երևանված զինծառայողների վերադարձման հարցը։ Դրա համար այդ 1 ժամից հետո մենք համապատասխան գործողությունները չեն գնացել։ Եթե հակառակորդը մեր պայմանները, որոնք մենք ներկայացրել ենք մեր զինծառայողների վերադարձման պայմանով չկատարվի, ապա մշակում են համապատասխան պլաններ, որը ես այստեղ ներկայացնել չեմ կարող։